մարդկության սկզբնավորման առաջին օրից մինչև այսօր հունական դիցաբանական այդ ատլանտների պես ամենածանր շրջաններում լուրջ առանցքային դեր ունեցող ժողովրդի զավակները, որոնք այստեղ այնտեղ դարձան այսպես հռչակավոր մարդիկ, սեփական երկրում անգամ անունները չգիտեն։ Դուք ձեր տոհմածառը չեք ճանաչում։ Ձեզ ընդամենը պետք էր հաղորդ լինել ձեր տոհմածառին եւ հասկանալ նման պոտենցիալ ունեցող ժողովուրդը ոչ թե պիտի ռուսի, ամերիկացու, ֆրանսիացու դուռը ծեծեր, դիվանագիտությունը մի կողմ, բոլորի հետ պետք էր, այլ քո դուռը պիտի ծեծեին։ Եւ դու որ գտնվում էիր աշխարհի խաչմերուկներում, ոչ թե պիտի խաչմերուկը վաճառեիր, որովհետեւ չես կարողանում պահես, այլ պիտի միլիարդ նրանից վերցնեիր, 20 միլիարդ նրանից, 100 միլիարդ ասեիր տղեկ, այս դուռը պետք է ձեզ անցնելու համար, մուծվեք։ Սա կոչվում էր գերակա պետական շահ, երբ որ։